Առաջիկար օպեներին Ղարաբաղյան ճակատում ստեղծված իրավիճակի եւ հակամարտության կարգավորման ուղված գործադրվող ջանքերի շուրջ ես զրուցելու եմ ազգային ժողովի ՀՀԿ խմբակցության պատգամավոր Սամվել Նիկոյանի հետ։ Բարի երեկո, պարոն Նիկոյան, շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Պարոն Նիկոյան, ինչ հետևություններ եք արել իշխող հանրապետական կուսակցությունում այս արդեն 8-րդ օրը գրեթե շարունակվող մարտական գործողություններից եւ դրանց հետեված մեզ համար դաշնակից եւ գործընկեր համարվող երկրների արձագանքից։ Ես կուզենայի տարանջատել 8-րդ մեջ 4 օրը եւ հաջորդ 4 օրը, որտեղ ըստ էության լայնածավալ ռազմական գործողություններ տեղի են ունեցել 4 օր, որից հետո զինադատար է եւ որոշակի խախտումներով մինչև այսօր դա շարունակվում է։ Դա առաջին է։ Երկրորդը, հետևությունները, կարծում եմ, որ վերլուծական միտքը գործում է այսօր յուրաքանչյուր հայ մարդու մոտ։ Այնպես որ հետևությունները յուրաքանչյուրինս է, ինչպես ցանկացած հայ մարդ հետևություններ անում իր համար, այնպես էլ ես, այնպես էլ բոլոր իմ գործընկերները։ Իսկ ինչ վերաբերվում է մեր դաշնակիցների, դուք հարցրեցիք ինչպես եք վերաբերվում, հա, հարցը ինչպես է։ Այո, այո։ Ցանկացած հայ մարդուց դուք տարբերվում եք, որ դուք նաև իշխող քաղաքական ուժի ներկայացուցիչ եք եւ այս դիտանկյունից կուզեմ ձեր հետեւությունները մեզ բարեկամ եւ դաշնակից համարվող կենտրոնների արձագանքի հետ կապված։ Համաձայն եմ ձեր դիրքորոշման հետ, բայց ուղղակի ուզում եմ ասել այս օրերին կարծեք թե այն մոտեցումը, որ սա իշխանական կամ ընդդիմադիր կամ կարծեք թե չկա, ուղղակի ես չեմ էլ ուզում այդ մթնոլորտը խաթարել։ Ես ուզում եմ այդ միասնականության եւ հանդարտության այդ մթնոլորտը շարունակական լինի եւ դա մեր պետության հաջողություններից մեկն է։ Իսկ ինչ վերաբերում է մեր գործընկերների մոտեցումներին, հայտարարություններին, գործելավոչին եւ այլ եւ այլ։ Անշուշտ Բելարուսի նախագահի առաջի արձագանքը ոչ միայն տարակուսան կարելի է արտահայտել այդ ուղղությամբ, այլև շատ հստակ անհասկանալի էր իր վարքագիծը, ընդհանրապես թե ինքը ինչ էր ասում եւ ինչի համար էր ասում։ Հավանաբար ինքը մոռացել էր, որ ինքը մենք Եվրասիական տնտեսական միացան անդամներ ենք, գործընկերներ ենք եւ ստրատեգիական դաշնակիցներ ենք եւ ՀԱՊԿ-ի անդամներ ենք։ Մոռացել էր, ընդամենը հիշում էր, որ ինքը Ադրբեջանին ունի հնարավորություն զենք վաճառելու։ Ընդամենը դա, եւ դա խոսում էր ընդամենը իր պետության շահերից, որ ինքը կարող է շանակել զենք վաճառել Ադրբեջանին։ Դա մեկ։ Երկրորդը, անհասկանալի էր իհարկե Հայաստանում Եվրասիական տնտեսական կառույցի այդ միջոցառումը, առաջարկը, որ տեղափոխել Մոսկվա։ Ինչի համար, իսկ ինչ է պատահել։ Ենթադրենք Ղարաբաղյան ճակատում, Ադրբեջանը Ղարաբաղյան ճակատում, այնտեղ լայնացավար ռազմական գործողություններ են գնացել եւ Փարքասո հիմա զինադատար է։ Բայց ներկայացնում ինչի համար, պարոն Նիկոյան, որպեսզի աջակցություն չդիրվի, չդիտվի կողմերից մեկին, քանի որ նրանք հավասար հարթության մեջ են դիտակում Ադրբեջանի։ Այո, ես գալիս եմ դրան, որ ասում եմ, ինչ կապ ունի այդ հարցին, ես ուզում էի պատասխանել, որ ընդհակառակ նրանք պետք է գային Հայաստան եւ իրենց աջակցությունը հայտնեին այս ժողովրդին։ Բայց չէ, իհարկե, նաեւ ցանկանալով խաղաղություն եւ այլ եւս հասկանում են։ Ընդհակառակ նրանք ճուզեցան նեղացնել հավանաբար Ադրբեջանին, փորձեցին հավասարակշռել եւ այլ եւ այլ եւ այլ եւ այլ։ Անկեղծ ասած, անկալի, ոչ թե անկալել, սպասելի է նման վարկագիծը, որոշապով գոնե իմ համար, այո։ Սրա հետ կապված, իսկ սպասելի էր արդյոք Ռուսաստանի նման վարկագիծը ձեզ համար, մեր ռազմավարական դաշնակցի վարկագիծը, ինչ նկատի ունեմ, նկատի ունեմ նույն Դմիտրի Մեդվեդևի այցը եւ չնախատեսված անմիջապես այցը Բաքու, այստեղ հնչած հայտարարությունները եւ եթե հետեւել եք Բաքվում հնչած հայտարարությունները եւ տոնայնությունը, այն հայտարարությունը, որ Ռուսաստանի համար միևնույն չափով կարեւոր են Հայաստանի եւ Ադրբեջանի հետ ուրեմն հարաբերությունները, եւ ուզում եմ նաեւ ուշադրություն հրավիրել այն հանգամանքի վրա, որ այստեղ մեր երկրի նախագահ Սերժ Սարգսյանի արդարացիորեն հնչեցված մտահոգությունը Մեդվեդևը որևէ բառով չարձագանքեց, իսկ օրինակ նույն Բաքվում նա երկրորդեց Լավրովի այդ ողջունների փոխանակությունը, նշելով, որ Վլադիմիր Վլադիմիրին ջերմագին ողջունները ուրեմն հղում Իլհամ Ալիևին։ Այդ որքանով է դաշնակցային նման մոտեցումը պաստորեն ադրբեջանական զինուժը սպանում է անմեղ հայ քաղաքացիների, երեխաների, ինչի մասին Հայաստանում մեկ օր առաջ մեր նախագահը բարձրաձայնում է, հաջորդ իսկ օրը ահա այսպիսի ուրեմն դրսևորում է լինում Բաքվում։
Նախ սկսենք դրանից, որ դաշնակցային հարաբերությունների եւ այդ բարոյականության խաթարումը նոր չէ որ տեղի ունեցել։ Պարբերաբար այդ մասին մենք խոսել ենք եւ հանրապետության նախագահը առաջի անգամ չի որ խոսում է որ անթույլատրելի է եւ անհասկանալի է երբ ռազմավարական գործընկերը քո ճշնամուն զենք է վաճառում, որը վաղը այդ զենքը օգտագործել է մեր զինվորների դեմ, մեր խաղաղբնակության դեմ։ Դա նախագահը մեկ տարի առաջ հետո կրկնել է, սա երրորդ անգամն է, եւ մենք բազմաթիվ անգամ դա բնթագրել ենք, որ երբ ասում են, որ բիզնես ծրագիրը անհասկանալի է, եւ ինչպես կարելի է բիզնես ծրագիր անվանել այն քալը, երբ վաճառում ես ենք, որը գիտես կիրառվել է քո դաշնակցի նկատմամբ, դա բիզնես ծրագիր չի, դա ավելին է, ես չեմ ուզում դա բնութագրել այլ բառով, բայց գոնե ամբարյական բիզնես է դա, գոնե դա այդ չափով որ գոնե կարող ենք բնութագրել դա։ Խնդիրն այն է, ունենք այն ինչ ունենք, դա նոր չի, դա կար եւ դա շարունակվելու է։ Տեսեք ինչպես, թվում է թե պետք է օգտագործվեր այս ռազմաճակատում այս իրադարձությունը, որպեսզի մեր գործընկերները, մեր այսպես ստրատեգական գործընկերները հստակ իրենց դիրքորոշումը արտահայտեին եւ հակառակորդին իր տեղը դնեն գոնե բարոյական առումով։ Դա տեղի չունեցավ, տեղ ունեցավ հակառակը, հետեւալը տեղ ունեցավ, որ Ադրբեջանում նրանք հայտարարում են, որ ցանկալի կլինի, որ Ադրբեջանը անդամակցի ՀԱՊԿ-ին եւ Եվրասիական տնտեսական միությունը։ Այսինքն մենք այլ ակնկալիքներ ունեինք, բայց Ռուսաստանի ակնկալիքները այս կոնֆլիկտից այլ էին։ Հիմա այսքանով կարող ենք այսքանից ելնելով արձանագրել, որ մեր իշխանությունները ուրեմն ձախողվել են արտաքին քաղաքականության մեջ եւ սխալ որոշումներ են կայացրել, եթե հիշում ենք 2013 թվականի սեպտեմբերի 3-ի ԵՏՄ-ին անդամակցության որոշումը պատճառաբանվեց, որ նախ եւ առաջ անվտանգության գործոնով էր պայմանավորված, բայց մենք տեսնում ենք, որ դա ոչ միայն չփրկեց, հա, այս խնդրից, այլեւ այսօր ուղղակի ակնհայտորեն, ինչպես դուք էլ նկատեցիք, ոչ գործընկեր այն ուրեմն վարկագից են դրսևորում։ Գիտեք, մեր հայերիս մոտ մի մոտեցում կա, շատ երի մոտ, ես չասեմ ամբողջ հայերիս մոտ, անթադ այսպես տերի փնտրտուկ կա, որ այդ տերը հովանավորը պետք է լուծի, իմ փոխարեն Անիսա, Անիսա եւ այլ եւ այլ։ Չէ, մեզ տեր պետք չի, մեր տերը մենք ենք, մեկ երկրորդը մեզ անհրաժեշտ է գործընկերներ, արժանապատիվ գործընկերներ, որոնց հետ կարող ես արժանապատիվ գործընկերային հարաբերություններ անել։ Մենք Եվրասիական տնտեսական միության մեջ մտել ենք արժանապատիվ գործընկեր ունենալու ակնկալիքով, եւ մենք ՕԴԿԲ-ի ՀԱՊԿ-ի անդամակցում ենք եւ շատ կառուցողական դիրքորոշումներ ենք ունեցել, հասկանալով հանդերձ, որ ամեն դեպքում դա մեր ազգային անվտանգության երաշխիքներից մեկն է։ Օրինակ տեսեք, շատերը ասում են Ռուսաստան մեր ազգային անվտանգության երաշխավորն է, ոչ, դա ընդամենը էլեմենտներից մեկն է։ Չի, չէ, երաշխավորը չէ, բայց ունի ռազմական փոխգործակցության երկկողմ պայմանագիր ՀԱՊԿ-ից դուրս։ Ես համաձայն եմ, եւ ՀԱՊԿ-ը, եւ բազմատիվ այլ կառույցներ, որ միասին ենք, մեր նպատակը անվտանգության եւ իհարկե նաեւ տնտեսական անվտանգության ամրապնդումն է, դա մեր նպատակն է։ Իհարկե դա գործել է, իհարկե դա գործում է, դա, բայց այն ակնկալիքները, այն սպասելիքները, որ մենք ունենանք, իհարկե դա այդպես չէ։ Բայց դա չի նշանակում, որ այն ինչ մենք արել ենք, այն արտաքին քաղաքական ուղղությունը, որ մենք Եվրասիական տնտեսական միությանը մանդամագրել ենք, դա նշանակում է սխալ է։ Սխալ չէ։ Ամենևին էլ ոչ։ Անկախ այսօրվա իրադարձություններից, անկախ մեր դժգոհություններից, որ կարծում ենք, որ շատ ճիշտ է, որ մենք հրապարակային մեր դժգոհությունը արտահայտում ենք, մենք կարծում ենք, որ մեր կառուցողական աշխատանքները Եվրասիական տնտեսական միությում անհրաժեշտ է, մենք պետք է շարունակենք այդ տնտեսության մեջ այսպես լինել, եւ իհարկե մենք պետք է մեր կառուցողական մոտեցումը ցուցաբերենք նաեւ ՀԱՊԿ-ի հարցում։ Այնպես որ այս խնդիրները միանշանակ ես գնահատում եմ շատ ճիշտ, նույնիսկ եթե այսօր կա որոշակի այսպես թերի մոտեցումներ կամ հանրության մի մասի մոտ կա դժգոհությունը, բայց միևնույն է, դրանք շատ ճիշտ քայլեր են, որը արվել են։ Նույնիսկ եթե ՀԱՊԿ-ի ասենք անդամներից առնվազն 5-ը հակահայկական բազմիցս հայտարարությունների տակ է ստորագրել, ինչի մասին ևս Սերժ Սարգսյանը բարձրաձայնել էր, եւ դրա ցցում դրսեւորումը այդ քաղաքականությանը այսպես հավատարիմ մնալու, մենք տեսանք նաեւ ուրեմն այս օրերին, նույնիսկ եթե ԵՏՄ-ից ուրեմն մենք որևէ տնտեսական շահ մինչ օրս
չենք տեսել, դա պաշտոնական թվերով է ամրագրված եւ փաստորեն ձեր բերած, ձեր ասելով անձամբ ձեզ նկատի ունեմ իշխանությունների բերած այն փաստարկը, որ մենք անդամակցում ենք ԳՏՄ-ին անվտանգության գործոնը աչքի առաջ ունենալով չաշխատեց, փլուզվեց ուղակի։ Բացարձակապես համաձայն չեմ ձեր դատողությունների հետ, դա աշխատել է մինչև այսօր եւ աշխատելու է սրանից հետո եւս։ Ուղղակի մենք կարող ասենք, որ այն աստիճանի, որ մենք ցանկանում ենք, միգուցե այդ աստիճանի չաշխատեց, բայց նա աշխատել է մինչև այսօր եւ շարունակելու է աշխատել։ Ես չեմ ուզում որոցը մեկին հարց տալ եւ ասել. Պատկերացրեք, որ մենք Եվրասիական տնտեսական միության անդամ չենք եւ պատկերացրեք, որ մենք հապկի անդամ չենք։ Իսկ արդյոք ավելի լավ շահեկան վիճակում ենք մենք հայտնվելով։ Ավելի վատ վիճակում հաստատ չենք հայտնվելու։ Դուք ճիշտ չեք ասում։ Պետք է շատ ազնիվ լինել մեր ժողովրդի հանդեպ, պետք է ինքներս մեր հանդեպ ազնիվ լինենք եւ ասենք, որ այդ քայլերը, որ մենք Եվրասիական տնտեսական միության մեջ ենք, դա արդարացված էր, այն քայլը, որ մենք հապկի հարցում ունեցել ենք կառուցողական մոտեցում, դա արդարացված է, մինչեւ հիմա դա իրեն արդարացրել է, չմատնենք մանրամասնությունների մեջ եւ շարունակելու է դա։ Բայց քանի որ դուք ասացիք, որ ես ազնիվ չեմ ներողություն պնդման մեջ, բերեք մեկ փաստարկ, ինչով էինք ավելի վատ վիճակի մեջ լինելու, եթե այսօր չլինեինք այդ երկու կառույցների անդամ, պարոն Նիկոլ։ Ուրեմն դուք պետք է հասկանաք շատ բարձր ճշմարտություն, որ այն զենքը ամեն դեպքում, որ մենք կարողացանք կիրառել էինք, ենթադրենք նույնիսկ քիչ էր, ենթադրենք նույնիսկ մի քիչ որակական չափանիշներով այն չէ, բայց միևնույն է, մի քիչ էժան էինք մեր զինվորների փայլուն գործողությունը արդյունքում մենք կարողացանք խոցել այն, ինչ նրանք ավելին ունեին, բայց դա մենք ձեռք ենք բերել շատ այսպես արտոնյալ պայմաններով։ Հա, մի քիչ էժան էինք բերել։ Չէ, ներողություն, եթե ասում եք հա, նշանակում է կարող ենք եւ չունենալ դա։ Կարող ենք այլ ընտրանք ունենալ, այլ տարբերակներ։ Դե դա դուք պետք է մտածեք եւ առաջարկեք։ Դե դեր համար մտածել եք եւ արել ենք այն, ինչ հնարավոր է, ինչը կարծում ենք ճիշտ է։ Շատ լավ, բայց սրա հետ կապված հանրապետական կուսակցության առաջնորդ երկրի նախագահ Սերժ Սարգսյանը, ինչպես գիտեք, Բեռլինում խոստովանեց, որ այսօր հայկական կողմը մարտնչում է առավելապես 80-ական թվականների արտադրության զենքով։ Սա էլ կարծում եմ շատ լավ էսպես արդյունքի արտացոլումներ այդ համագործակցության արդյունավետության։ Եթե ամեն ինչ այդքան լավ էր, ինչու է երկրի նախագահը նման հայտարարություն անում։ Մեկ եւ երկրորդ հարցս, եթե կարելի է, մինչեւ այդ ասվում էր, որ եթե ռուսները զենք են մատակարարում, այո, մեզ էլ են տալի ավելի լավ զենք, նույնպիսի զենք, մենք էլ ունենք, բալանսը պահպանվում է, բայց հիմա երկրի նախագահը փաստորեն այլ հայտարարություն է անում։ Բայց ով է ասել, որ բալանսը պահպանվում է, որից է մեկը նման հայտարարություն արել։ Բազմիցս, պարոն Նիկոլ, բազմիցս։ Ոնց, երբ պաշտպանության նախարարից բոլոր բարձրաստիճան, ես կարծում եմ ավելորդ բանավեճը անիմաստ է ասել, թե ով ինչ է ասել, որովհետև ես կարող եմ ասել, որ որևիցե մեկը չի կարող ասել, որ բալանսը պահպանվում է, որովհետև նա ունի նաֆտադոլարներ եւ այդ նաֆտադոլարներով գնում է ամենաարդյունական զենքը բոլոր երկրներից։ Խոսքը Ռուսաստանի կողմից մատակարարվող զենքի բալանսի մասին է, պարոն Նիկոյան։ Արևիկ, այնքան պարզ բաների մասին ենք խոսում, նա գնում է, տալիս է փող եւ թանկ զենքեր է գնում, իսկ մենք կարող ենք շատ ավելի էժան եւ չեմ ուզում ասել, որ որոշ դեպքերում նաեւ անվճար, մենք կարողացել ենք զենքեր ունենալ, որոնց միջոցով մենք այսօր կարողացանք հակառակորդին ջախջախել եւ դուրս չդալ առաջ գալ։ Հիմա ձեր դժգոհությունը ինչու՞մ է։ Ես էլ եմ դժգոհ, որ ինչու նրանց հակառակորդին վաճառել կատարյալ զենքեր։ Ես մեկ տարի առաջ, 6 ամիս առաջ այդ մասին հրապարակային խոսել եմ։ Հիմա էլ եմ ասում, մասնավորապես երբ նախագահն է ասում։ Իհարկե, այնինչ վատ է պետք է ասենք, վատ է, բայց դա չի նշանակում, որ երբ մենք մտել ենք Եվրասիական տնտեսական միության մեջ կամ հապկի անդամ ենք, դա սխալ քայլ է։ Դա շատ ճիշտ մտածված քայլեր եւ արտարածված քայլեր։ Երբ այսօր մենք կարողացել ենք ճշնամուն ջարդախել նաեւ այդ քայլերի արդյունքներ։ Եկեք ճշմարտությունը չխաթարենք եւ մեր հերոսների առաջին հերթին։ Միանշանակ խոսքը զենքը ինքնին չի կարող աշխատել, մասնարարապես նրանց ավելի կատարյալ զենքի դեմ, երբ աշխատում է մեր ունեցած զենքը եւ կարողանում է ջարդախել նրանց, իհարկե մեր զինվորների ինտելեկտի քաջության, մեր սպաների կազմակերպության արդյունքն է։ Խոսքը ինչի մասին է։ Իսկ ինչպես է գնահատում Ռուսաստանի փոխվարչապետ Դմիտրի Ռոգոզինի այսօրվա հայտարարությունը, որ չնայած այս ամենին Ռուսաստանը շարունակելու է Ադրբեջանի մատակարարել զենք։ Ահա։ Շատ ված, ես չեմ էլ ուզում, որ դուք հարցը վերջացնեք, որ ասեմ, շատ ված եւ շատ բացասական, որովհետեւ երբ մեզ համար անհասկանալի է, երբ նրանք ասում են, որ երկուսն էլ մեզ համար ստրատեգիական գործընկերներ, անտրամաբանական է
Իրենք երևի թե լավ չեն հասկանում ինչի մասին են խոսում։ Իհարկե ռուսներին մենք չպետք է։ Բայց ինչ կարելի պիտի անենք, որ հասկացնենք մեր պարտներին, պարոն Իվան, ինչ պիտի անենք։ Ուրեմն մենք չենք կարող մեր պարտներին շատ բաներ հասկացնել։ Մենք կարող ենք անել այն, ինչ կարող ենք անել։ Մենք տարիներ շարունակ, տասնյակներ շարունակ փորձել ենք բացադրել ռուսներին ինչ է Թուրքիան իրենց ներկայացնում։ Միևնույն է, մենք չենք կարող։ Մեզ անդադ պատասխանում են, դուք պետք է մեզ բացադրեք, որն է մեր ազգային և պետական շահը։ Դու գնացեք, ձեր որոշեք, որն է։ Դուք չէ, որ մեզ պետք է սորացնեք։ Եղել է նաև, չեմ ասում, շատ բարձր, բայց միջին մագարում եղել նաև նման խոսակցություններ։ Բայց տեսեք ինչ ստացավ Ռուսաստանը, զգաց, որ այն թուրքան, որի հետ մի տարի առաջ ռազմավարական գործընկերության տերմիներ օգտագործում, դարձավ հանկարծ իրենց թշնամին։ Չի ասնի միար ժամանակ, երբ հիմա ասում են, որ ռազմավարական գործընկերները Ադրբեջան, Հայաստան հավասարության նշանի վրա են դնում։ Հեչ չի ասնի մի կարճ ժամանակ այն զենքը, որ իրենք տվել են Ադրբեջանի, կարող աշխատել հենց ռուսների դեմ, ոչ միայն մեր դեմ։ Այնպես որ հիշում եք Թուրքիայի օրինակը, նույնն է կարող լինել Ադրբեջանի հետ։ Դա շատ թանկ կնստի մեր վրա, ինչպես եմ նստում է այս օրերին։ Խնդիրը նրանում է, որ Հայաստանը, հայ ժողովուրդը և Հայաստանի իշխանությունը կարող են անել այն, ինչ կարող են, մեր ռեսուրսները ազդել մեր գործընկերների վրա այն չափով, որ չափով մեզ անհրաժեշտ է, իհարկե դա այդպեսին չէ։ Պարոն Իկուան, այսօր տեղի է ունենալու Հանրապետական կուսակցության գործադիր մարմնի նիստը, այս հարցերը քննարկվելու են այդ նիստի ընթացքում և օրինակ տեսեք ասում ենք, որ Ադրբեջանը ունի գումար, տվել է և զենք է ձեռք բերել, ինչ է, եթե շատ ցանկանանք Հայաստանը չի կարող ունենալ գումար և զենք բերել նման, ձեռք բերել նման զինատեսակներ, մենք այսօր տեսնում ենք, որ ադրբեջանական, ուրեմն Ադրբեջանի նախագահի Պանամայի օֆշորյան սկանդալին զուգահեռ, այստեղ մենք ունենք բարձրաստիճան Պաշտոնյա, որը եւս ունի այնտեղ օֆշորային ուրեմն ընկերություններ։ Այդ հարցերի մասին Հայաստանից կոռուպցիան ընդհանրապես արմատախիլ անելու հրամայականի մասին խոսելու եք այսօր։ Արևիկ, ուրեմն ես չեմ ուզում, որ երբ խոսում ենք մի թեմայի մասին, որը վերաբերում է համազգային խնդիրներին եւ այն միջապես անցնել մի թեմայի, որը վերաբերում է ներազգային խնդիրների լուծմանը։ Դրանք շատ կարևոր հարցեր են։ Բայց մեկ կապված են, պարոն Իվան։ Շատ կարևոր հարցեր են դրանք։ Դրանց մասին բազմաթիվ անգամ խոսվել է եւ խոսվել եւ շնորհակալել է խոսվել։ Եվ դրանք կարևոր քայլեր են։ Բայց այս վարկյանին եւ հրապարակային քննարկելը գոնե այս մագարտակով այս պահին 10 օր առաջ, 15 օր առաջ մենք քննարկել ենք, երևի 15 օր հետո էլ քննարկելի կլինի այդ խնդիրը, բայց այսօր հրամայականը ոչ թե իմ եւ ձեր մեջ հագասությունները փնտրել գտնել եւ ինչ որ մեղավորներ գտնել եւ մեղավորներին պատժելն է, ոչ, այսօր մենք ունենք ընդհանուր ճշնամի, ունենք արտակին ճակատ, այլ պետք է օգտագործենք բոլորիս հնարավորությունները այդ արտակին ճակատում, գրանցենք հաջողություններ, այն որ մենք կարողացանք ոսոխին կանգնեցնել, հիմա անցնում ենք քարոշչական եւ դիվանագիտական ճակատ։ Այդ բոլորը միասին պետք է մենք կարողանանք աշխատացնել, իսկ ձեր ասած խնդիրը, իհարկե դա անդադ խնդիր է եւ կարեւոր խնդիր է, որը պետք է լուծվի։ Դուք նշեցիք, որ մենք կարողացանք ոսոխին կանգնեցնել, այո, այսպես մի քանի օր է հարաբերական անդոր է, սակայն նաեւ այսօր ձեր գործընկերներն էլ հայտարարեցին ազգային ժողովում, որ չեն հավատում կրակի դադարեցման, այս հրադադարի համաձայնության կայունությանը, որ այն տևական կլինի։ Ինչպիսին է ձեր տեսակետը, արդյոք նաեւ հաշվի առնելով գերտերություններից եկող ազդակները եւ նաեւ Ռուսաստանից, հա, որքանով է հավանական համարում, որ այս հրադադարը շարունակ Արևիկ, դրա համար մենք պետք է նայենք պատմությանը։ 94 թվականին կնքվել է զինադադարը, հրադադարը։ Տևական ինտենսիվությամբ շարունակվել է հրաձգությունը, ինտենսիվացել է, մարել է, նորանոր զինատեսակներ են օգտագործել եւ այլն։ Դա կախված զինատեսակների արկայությունից, դա կախված միջազգային հարաբերությունից, դա կախված տնտեսական հարաբերություններից եւ այլն եւ այլ։ Այդ ամեն ինչը տարբեր ինտենսիվությամբ գործել է, այսինքն նոր չէ։ Այն որ մենք պետք է մտածենք, որ վերջ ամեն ինչի, երբեք դա չի կարող լինել։ Մենք կարող ենք ասել վերջ միայն այն դեպքում, երբ տրվի քաղաքական լուսում, երբ տրվի միջազգային այնպիսի համաձայնագիր կնքվի, որը առաջարկվել է, որտեղ լինի միջազգային անվտանգության երաշխիքներ, դրանից հետո նոր մենք կարող ենք ասել, որ այո, կարող է լինել տևական հանգիստ։ Աշխարհում չկա կրակը, ինտենսիվ կրակը դադարեցնելու մասին, բայց աշխարհում չկա մի երկիր, մասնավորապես միջին կամ փոքր երկիր, որ վստահաբար կարող է ասել, որ այ իմ սահմանում չի կարող լինել կրակոցներ։ Կյանքը ցույց տվեց մեր ձավոր արևելքի բոլոր երկրները,
եւ շատ երկրներում տեղ ունեցող process-ներ, որ ոչ մեկը երաշխավորված չի դրանց, եւ հիմա որևիցե մեկը իրավունք չունի ասելու, որ այլևս ինտենսիվ կրակոցներ չեն լինի։ Մենք ասում ենք կա այդ հրադադարը, այո, մենք փորձում ենք, որպեսզի դա, եթե համաձայնվել ենք դա պաշտպանել, միևնույն ժամանակ մենք հստակ գիտակցում ենք, որ ամեն վարկյան դա կարող է խախտվել, այդ իսկ պատճառը մեր զինված ուժերը, ինչպես 10 օր առաջ, ինչպես 8 օր առաջ, ինչպես 4 օր առաջ, այնպես էլ այս վարկյանին, եւ կյանքը ցույց տվեց, որ ամբողջ մեր ժողովուրդը պատրաստ է դիմագրավել եւ արժանին հատուցել ճշնամուն, որը մեկը գոնե արդեն չի կասկածում։ Ամենակարևոր հետևությունները, որ առնում է աշխարը, հետևյալն է. Ադրբեջանը քանի տարի, 22 տարի անթադ բոլորին ասում էր, որ ես Ղարաբաղը կգրավեմ, ուղղակի հարգում եմ Մինսկի խմբին, հարգում եմ խաղաղ ձևով եմ ուզում լուծել այդ բանը, դրա համար պատրաստ չեմ ասում, այ եթե դուք չեք լուծում, ես մի օրվա մեջ Ղարաբաղը կգրավեմ, այ դեր չէ, շանտաժը միջազգային կազմակերպությունը, այ դեր շանտաժը Ղարաբաղի ժողովրդին, շանտաժը հայ ժողովրդին, որը իրագործել, փորձեց իրագործել, ինքը փորձեց իրագործել միջազգային կազմակերպությունների, նաև միջնորդ երկրների առաջիորվա լղոզված հայտարարությունները, երևի թե ասում են, դա ասում էր կարող եմ, փորձիր, հա, լղոզված են, չէ, հայտարարությունները, երկու կոմորի ոչինչ կանոն, ըստ էության ոչինչ չասող հայտարարությունները, այդ հայտարարությունը միշտ էլ նախաձեռնողին, իսկ բոլոր գիտեն ով է նախաձեռնել, տալիս են հնարավորություն, որ մենք լղոզված ասում ենք, մենք ես չենք մեղադրում, ասում էիր մեկ օրվա մեջ, մեկ օրը տալիս են քեզ այդ ժամանակը, անցավ 4 օր, ըստ էության ոչինչ կարողացավ անել, եւ հակառակը, եթե առաջ օրը մի քանի 100 մետր հետ էր եկել մի երկու բնակավայր էր գրավել, հետ շպրտվեց հյուսիսում, 4-րդ օրը արդեն զինադադար կնկվեց, այսինքն ամբողջ աշխարհը հասկացավ, միստի խմբի համանախագահները հասկացան, որ Ադրբեջանը այլևս չի կարող շանտաժի ենթարկել, թե պատերազմով ես մի օրվա մեջ կգրավեմ, այդ հնարավորությունը ոնց որ դու ունեցել ես, անի, չես կարողացել, երկու անգամ պատերազմ ես սկսել, երկու անգամ է պարտվել ես։ Պարոն Նիկոյան, վերջին մի հարց է սրա հետ կապված, Սերժ Սարգսյանը, բայց երեկ Դմիտրի Մեդվեդևի հետ հանդիպման ընթացքում ասաց, որ կոչ է անում ավելի հասցեական, հա, որպեսզի լինի արձագանքը, հակառակ դեպքում կարծում է, որ երկրորդ փորձը կարող է վերածել լայնամասշտաբ օպերացիայի, եւ տեսեք, սրանից հետո այսպիսի կոչով երկրի առաջին դեմքը դիմեց Ռուսաստանի վարչապետին, մենք տեսնում ենք, որ վարչապետը գնաց Ռուսաստանի Բաքու, այնտեղ հնչեցին այլ հայտարարություններ, եւ այսպիսի մի նյուանսի վրա եմ ուզում ձեր ուշադրությունը հրավիրել եւ ձեր տեսակետ գնահատականը պարզել։ Տեսեք, Դմիտրի Մեդվեդևի Ռուսաստանի Դաշնության կառավարության պաշտոնական կայքեջում, ուրեմն Սերժ Սարգսյանի խոսքը վերախմբագրված է երկու նախադասությամբ ներկայացված է, չկա որևէ բարձ զենքի վերաբերյալ կամ Ղարաբաղյան ճակատում մեր նախագահի հնչեցրած մտահոգությունների մասին, իսկ դրա կողքին Ադրբեջանի նախագահի հետ հանդիպման հետ կապված դրված է մի ամբողջ, այսպես ասենք, լավաշ Ադրբեջանի նախագահի խոսքը, որտեղ նա բնականաբար խեղաթյուրում է եւ ասում է, որ հայկական կողմն է հարձակվել, 400 տուն է շարքից հանել, Հայաստանը ագրեսոր է եւ այլն։ Սա դրված է Ռուսաստանի Դաշնության կառավարության պաշտոնական կայքեջում։ Այդ ձեր գնահատականը խնդրում եմ։ Գնահատականը հետեւալ է. անթույլատրելի, անհասկանալի, անտրամաբանական է եւ նույնիսկ անբարոյական է, այլ գնահատական չի կարող լինել։ Շնորհակալ եմ, պարոն Նիկոյան։ Սիրելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ իմ զրուցակից ազգային ժողովի ՀՀԿ խմբակցության պատգամավոր Սամվել Նիկոյանն էր։